Շնորհակալություն, հարգելի նախագահություն, հարգելի վարչապետ, կառավարության անդամներ, գործընկերներ, հարգելի ժողովուրդ, մեզ լսող նաև մեր Սփյուռքում, մեր հայրենակիցներ։ Ես փորձում եմ լավ պատրաստվել, ընդհանրապես որտեղ որ ես աշխատել եմ այս 20 տարիների ընթացքում, ես փորձում եմ մտնել ամբողջությամբ եւ լինել օրինապաշտ, օրենքով աշխատող։ Հիմա կանդրադառնամ ինչ եմ դա ասում, բայց փորձեմ իմ դժգոհությունը, ոչ թե դժգոհությունը, առաջարկությունը նաեւ, որ իրոք ծրագիրը բավականին երկար է, պարոն վարչապետ, եւ շատ թվեր կան այնտեղ։ Ես ճիշտ ասած կկրճատեի այդ թվերը։ Ես հիմա ձեզ ներկայացնեմ մի ծրագիր, երևի 1 րոպեում, որտեղ կա 1 թիվ։ Դա սինգլիշնից թարգմանված եւ կիմանաք դա որ երկրից է։ Նախ բոլորդ խոսում եք կոռուպցիոն մարմնի ստեղծման մասին, տարբեր ձևերով, հա? Բոլորդ։ Հիմա հակակոռուպցիոն կներեք։ Հիմա նայեք, կապ չունի։ Նայեք, հենց այդ երկրի խոսքը Սինգապուրի մասին է, ծրագրի առաջին մասը այսպես է հնչում։ Ազգային հակակոռուպցիոն կոմիտեի գործողությունների բացարձակ ազատություն, անսահմանափակ լիազորություններ։ Կոռուպցիայի դեմ պայքարում որևէ անձեռնամխելի անձանց բացառում։ Այն ժամանակ գործեր էին հարուցվել նույնիսկ Լի Կուան Յուի կնոջ եւ որդու, էլ չեմ ասում ընկերների, դասընկերների, եղբոր, ինչի մասին որ դուք ասացիք։ Երրորդը, պետական ծառայողների վարձատրության նոր համակարգ, մասնավոր սեկտորի համարժեք մասնագետի վարձատրության 2/3 չափով։ Ես շատ կհետաքրքրի մեր Պեկին եւ պարոն Ջանջուղազյանին, որտեղ շատ կարևոր եմ համարում։ Իրոք, ես համաձայն եմ ձեզ հետ, որ մեր պետական մարմնում աշխատող մարդը պետք է իր աշխատավարձով մրցակից լինի այն մասնագետներին, որոնք մասնավոր սեկտորում են աշխատում։ Դա շատ կարևոր է, դա ոչ միայն մարդու արժանապատիվ կյանքի ապահովումն է, այլ նաև երաշխիքն է, որ մենք պետական սեկտորում կունենանք բարձր վարձատրվող եւ բարձր արհեստավար մասնագետներ։ Չորրորդ կետ, օրենքի խախտումների համար կոշտ պատիժ, ցանկացած խախտման հասարակական կարգի լինի եւ մինչեւ քրեական հանցանք։ Եվ հինգերորդը ձեռնարարության ստեղծման եւ հարկային համակարգի մաքսիմալ պարզունակ լինելը։ Այդքան որ հիմնարկը բացվում էր կես ժամում։ Սա է Սինգապուրի այն ծրագիրը, ինչի մասին որ բոլորը խոսում են այսօր, Սինգապուրի հրաշք կամ Սինգապուրի հեղափոխություն։ Այստեղ կար 1 թիվ, եթե նկատեցիք, դա 2/3-ն էր, որ մեր պետական մարմնում աշխատողները պետք է ստանան 2/3 չափով, այսինքն ես ենթադրում եմ, որ եթե մի 2 միլիոն են ստանում, հա, երևի լավ աուդիտորական ընկերությունում աշխատող մարդիկ, ապա մոտավորապես, չգիտեմ, 1.400.000 պետք է ստանան։ Մենք պատկերացնում ենք, որ այս ձևով կաշխատեն մարդիկ։ Ինչպես է իրականացվել այդ ծրագիրը։ Իհարկե, կոշտ, շատ կոշտ, ավտորիտար եւ դիկտատորայի միջոցով։ Խոսքը գնում է Սինգապուրի մասին մոտավորապես 1960 թվականների։ Կարող ենք մենք այս ձևով իրականացնենք մեր տնտեսական հեղափոխության կամ այլ պատկերացումները։ Իհարկե ոչ։ Մեր հիմնական ձեռքբերումը այսօր դա այն ժողովրդավարությունն է, ինչի միջոցով մենք փորձում ենք իրականացնել այն, ինչ որ այլ երկրներ, խոսքը Չինաստանի, Սինգապուրի, Չիլիի եւ այլ երկրների մասին, որոնք իրականացնում են դիկտատորայով։ Ինչպես մենք դա կարող ենք իրականացնել։ Առաջինը իհարկե այստեղ չգիտեմ ինչու այդ խոսքի այդքան հեգնանք լսեցինք, խոսքը վստահության մասին է։ Այսինքն մի պատգամավոր ասեց, որ ինքը վստահում է վարչապետին։
Ես եմ վստահում, ես համոզված եմ վարչապետն է ինձ վստահում, ես վստահում եմ մեր խմբակցության բոլոր անդամներին, նրանք էլ ինձ են վստահում, ես վստահում եմ այստեղ նստած փոքրամասնությանը, մենք իրար վստահում ենք, որտեղ գտնվում ենք մի տեղ, եւ եթե 5 տարի միասին պետք է վստահելով, իրար վստահելով աշխատենք։ Վստահությունը դա շատ կարևոր բան է։ Այդ confidence building մեր ժողովուրդը այսօր դարել է աշխարհի համար մեկ բանաձև, ցանկացած հարցում, կոնֆլիկտների լուծման, տնտեսական զարգացման եւ այլն հարցերում։ Հիմա մենք այդ վստահությունը փորձենք իրականացնել եւ այստեղ ոչ միայն մեր գոլեգաներիս մեկը մյուսի հանդեպ վստահությունն է, այլ շատ ավելի կարևոր վստահություն կա, որը որ մեզ թույլ կտա իմ կարծիքով իրականացնել տնտեսական հեղափոխությունը, դա հասարակության վստահությունն է առաջի հերթին իշխանությանը։ Եվ իշխանությունը մենք ենք, իշխանություն որպես օրենսդիր եւ իշխանությունը գործադիրն է։ Առանց վստահության որևէ բան իրականացնել հնարավոր չէ։ Եվ պետք է լինի վստահությունը ոչ թե միայն մեր հանդեպ, այլ նաեւ օրինակ հարկային դաշտում աշխատող մարդկանց հանդեպ, որովհետև հարկային դիսցիպլինան սկսում է վստահությունից։ Մենք պետք է համոզված լինենք, որ ցանկացած մեր հարկը հասնում է տեղ։ Այլ դեպքում ոչ միայն մենք պատգամավոր հակառակը, ոչ միայն հասարակությունը, նույնիսկ մենք պատգամավորներս պետք է մտածենք, այն 200,000 դրամը, որ ամեն ամիս որպես հարկ տալիս ենք, ուր է գնում։ Օրինակ ես շատ լավ եմ զգում 200,000 աշխատավարձ են ավելի քիչ ստանալու, որտեղ ես պատկերացնում եմ, որ 200,000-ով երևի թե կարելի է, որ 20 թոշակարու 10,000-ական ավել դրամ ստանալ։ Ես ինձ լավ եմ զգում այդ բանից։ Եվ նույնն է ցանկացած մարդ։ Հիմա ինչպես է իրականացվել այդ Սինգապուրի ծրագիրը։ Դուք հիմա կժպտաք, բայց այլոք այդպես է։ Առաջինը ինչ որ ասեց վարչապետը, ինքը ասեց, մենք պետք է այդպես անենք, որ մեր քաղաքացիները փողոցում գետնին չթքեն։ Հիմա վարչապետը ասեց, պետք է այդպես անենք, որ բոլորը ՀԴՄ-ների հետ կապված ցուցաբերեն մոտեցում։ Դա վերացական է ավելի շատ, դա սկզբունք է, որովհետև Սինգապուրում, երբ որ վարչապետը ասում էր, պետք է այդպես անենք, որ որևէ մեքենայից որևէ աղբ չկծվի պատուհանից կամ չթքեն, ինքը իր ծրագիրը չի կոչում գետնին չթքելու ծրագիր։ Խոսքը գնում է դրա մասին, որ ամեն ինչը սկսում է փոքրուց, կա այդպիսի մի սկզբունք կոտրված ապակու սկզբունքը, եթե շենքում որևէ պատուհանի վրա ճաք լինի կամ ջարդված, իմացեք, որ մի շաբաթ հետո բոլոր պատուհանները ջարդված կլինեն։ Եվ դիսցիպլինան հեղափոխության իրականացման այստեղից է սկսում։ Սա է դրված հիմքում այս ծրագրի։ Եվ եթե մենք ասում ենք, որ մենք հեղափոխություն պետք է անենք, երբ որ մենք մենտալիտետի, աշխարհայացքի հեղափոխություն իրականացրեցինք եւ ժողովուրդը գնաց ազատ առաջին անգամ մեր պատմության մեջ, հավատացեք, ես 30 քանի տարի առաջ եմ առաջի անգամ ընտրվել։ Նույնիսկ այն ժամանակ, երբ որ ժողովուրդը ոգևորված էր, այդպիսի ընտրություններ, երբ որ սահմանափակումը եղել է ոչ թե օրենսդրությամբ խախտումներ կատարելու, այլ սահմանափակումը եղել է մարդու մեջ։ Ինքը գնում էր եւ լավ էր զգում, որ ինքը կարողանում է տնից դուրս գալ, հանգիստ գնալ եւ քվեարկել։ Հիմա սրա մասին է խոսքը, սա է տնտեսական հեղափոխությունը։ Տնտեսական հեղափոխությունը որևէ եկամուտ բերող գործիք չէ։ Տնտեսական հեղափոխության հետևանքով մենք կարող ենք ունենալ ծրագիր, որը որ այս հիմքը վերցնելով կարող է զարգացում մեզ ապահովել։ Սրա մասին ենք մենք այսօր խոսում։ Եվ այստեղ ինչ թվերի մասին է խոսքը։ Ուզում եք ենթադրենք խոսում ենք ներդրումների մասին, չէ գրեք, այս տարվա մեջ մենք ունենանք 11 ներդրող, ենթադրենք 550 միլիոն դոլարի չափով։ Լսեք, մենք ուզում ենք թրիչք իրականացնել, դուք էլ ասում եք եկեք այդպես ամեն տարի 1%, 2% առաջ գնանք, դա այդպես չէ, այդպես չի լինում։ Ամենալավ ելույթը Վարգարաչ Հայաստանի, ես սրանով երևի ավարտեմ, պատգամավորի կողմից, դեր խմբակցության ղեկավարի կողմից եմ լսել հարցազրույցի տեսքով այնտեղ, որը ասում է, որ մենք պետք է այդպես անենք, որ ներդրողը տեսնելով Հայաստանի այս զարգացումը ցանկանա այստեղ գալ։
Ինչպես արդյոք ծրագիրը տալիս է բոլոր այդ հարցերի պատասխանը։ Իհարկե ոչ։ Արդյոք ծրագիրը թույլ չի տալիս, որ մենք ձեզ հետ միասին, ձեզ հետ միասին, ձեզ հետ միասին, ձեզ հետ միասին եւ կառավարություն ձեզ հետ միասին ստեղծենք այդ պայմանները, որ աշխարհում արդեն Հայաստան իմացած, ամբողջ աշխարհը իմացած, նաեւ իմանա, որ այստեղ տնտեսական հեղափոխություն եղավ եւ լավ պայմաններ կան, գանք միասին աշխատենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն նաև ձեզանից, պարոն Իգիթյան, հաջորդ ելույթի իրավունքը ևս իմ քայլը դաշինքի ներկայացում